վերջապես բացիջացել ցարքերը։ Ինչի վերջապես, դե անհասանելի։ Չէ, ես չի ասի, որ քեն շատերն են ինձ։ Բայց ընկերեք, մենք իրար տեսել ենք։ Հա։ Այո։ Այո։ Բայց ես մեծ հույսում եի, որ դուք մեր բակի դե այցելեք։ Որն էր ձեր բակը։ Փափազյան 23 դրոպ 1։ Մենք բանը փափազյան ունենք։ Ոչ, չունենք, բայց ինձ հետաքրիրա, ի՞նչ խնդիր ունեք, Ռոզան ջան։ Խնդիրը, պարոն Ավինյան ջան, ես արդեն չգիտեմ, սա վերջնա, եթե դուք էլ սրան լուծում չտվեցի, ուրեմն ճիշտ շենքով կախվենք մենք։ Չարժե հաստատ։ Չարժե, չէ հաստատ։ Մի հատ հակը կաբելներն եք քար շատ, ծերից էլ կարող կախվեն։ Սաղի բավականացնում է։ Այդ կաբելը շատ ահավոր է։ Այդ ախնդիրը։ Այո, խնդիրը է դա։ Հա՞, չէ, նայեք, ուրեմն ամբողջ ֆուտբոլի դաշտի, այս ինքը երապած երեխաների վրա ու գալիս է մեր շենքի պարարնու տրուբայինա, հատապար։ Աստված մի արասի, թե մի փորձանք եղավ։ Մենք ո՞նց ենք իջնելու։ Հա, կամով ձեր կտա դրան։ Հասկացա։ Իսկ ինչ որ մի բիզնեսմենի համար քանի երեխու ճակատագիր պիտի խորտակվի։ Ինչ հա որ բիզնեսը անդրադառնա։ Տեսեք, բիզնեսը նկատում եք։ Բիզնեսը, այսինքն դա ես իմ որտեղից բերում եմ, Երիցյանի դիմացի շենք։ Բանն ավելի մի հացի խանութի բաժանի բանին աստիճանին է կպնում։ Ես տեղակ եմ բայը բոլոր ինդուստրիաները։ Քանի անգամ զանգել է պարոն Ազատյանի, երևի հետո քաղաքաշինության եւ հողի վերահսկողության, ոչ վերահսկողական մեր մարմիններով ես դարմասնում եմ։ Ուղղակի ես խնդրում եմ, եթե այս հարցին դուք լուծում չտվեցիք, պարոն Ազատյանը հաստատ մեր բոլոր խնդիրները այս տեսակ լինեն։ Դա հավատացեք, որ սա ավելի դժվար է, մնացածը լուծելու է։ Ինձ թվում է լավ կարող եք, պարոն Ազատյան, բարձումը անկարող է։ Շատ կարող է եւ շատ ունակ է։